I'm going under in this time. I fear there's no one to save me. This all or nothing really got away, you're driving me crazy. I need somebody to hear, somebody to know, somebody to have, somebody to hold. It's easy to say, but it's never the same. I guess I kinda like the way you numbed all the pain. Now the day bleeds into nightfall, and you're not here to get me through it all. Լավոր Թոմերու ռաֆուցը գնա առաջ։ Ինչ ասեմ, լավոր, բարին մեզ հետ, բարին մեզ, բարին մեզ։ Բաշան խփենք նոր։ Անպայման։ Ահա, բարի դրամատուրգ, լավոր։ Մնացեք։ Thank you.
yelling at the sky, screaming at the world. Baby, why'd you go away? I'm still your girl. Holding on too tight, head up in the clouds. Heaven only knows where you are now. How do I love? How do I love again? How do I trust? How do I trust again? I stay up all night, tell myself I'm
ani jaan siro tirano Cermakem hak hel ay sor harsem gnum yes harsem gnum yes harsem gnum yes Toglini hars na para na ver ay sor kes na ver ay sor kes shatem sirum kes De shurjan das mek hima ins pori kanchir ins pori kanchir ins pori kanchir De shurjan das mek hima ins pori kanchir ins pori kanchir Այսօր մենք հավաքվել ենք շուրջը հարսի Մեր թագուհուն մեր աննման վարլույսի Ճերմակ է շորդ, դու բախտավոր ես Այսօր քո օրն է անգին քեզ ու կողքին Ճերմակ է քողդ, դու բախտավոր ես Այսօր քո օրն է անգին քեզ ու կողքին Ճերմակ, ճերմակ է հարսի քողը Սակագալին բախտավոր է Սողում է հարսի սիրտը հեծահասան Արդեն շեմին կանգնած էր սիրում պեսան Վարով բարով գա ու բարձրացնին նան Հարսիկի սպիտակ քողը ու համբույր տա բարեկամությունը հաստատուն ունի մեր երեխին բարի բախ լավն ու բարի մեր բոլոր բարեկամ հարազատներին էլ այսօր լավ օր լավ տրամադրություն Լուսինե ջան բարի բա իրան չկա նա բաժակ լավն ու բարի հետևը չարո հեսա բավ ահա դե ակները սյունա ոչնի շնորհավոր շնորհավոր ոչնի Բարի բախտ, ամենայն հաջողություն, երջանկություն, մի բարձի ծերը, ձեր ցավը տանը, լավն է, կարողություն, երջանկություն, հասով բարձ։ Շնորհավոր ցավը տանը, Ապրել աշտերս լարմակում տեղ եք տնի բարձի ձերը։ Ես ապրել հացում եք աշտերը տունիս բախտավորլի է։ Սյո ես էի եմ ազատի վիճակեց։ Հա, ազատ ես արդ։ Արման ճան, Արմինե ճան, աղջիկ ճան, Աշտերս լուս ցավը տանը, բախտավոր են են, աղբերս ամենալավն ու բարին, իմ գլխավորությամբ, քո գլխավորությամբ, մեր Աշի գլխավորությամբ, ցավը տանը, լավ կունես տարի աղբեր ջան, հաստատ համոզված եղի, մեռնեմ ջանի։ Չեմ էլ կասկացում։ Իրանց ամենալավն ու բարին ցավը տանը, Արման ջան, Արմինե ջան, մեզ էլ աղբերս, բարի ճանապարհ, մնացածում դեք ասեմ, մերի բանում եմ ասեմ, սեմ, ժվուր ջան, դավ այն ցավները ժան,
Հիսուս Քրիստոս, ամեն։ Այ մեր օրերքիցս Սուրբ Եղիցյան քո եկեսար քայքուն քո Եղիցին կամ քո որպես երկին սևերգլի հսած մեր հարապասով դուր մեզ այսօր և թող մեզ պարտիս մեր որպես և մեր թող մերոց պարտապանած և մի տան ես մեզի փորձություն այլ կրկյած մեզի չարը զիգոյարքայություն և զորություն և պարկավիտյած ամեն։ Օրդնյայն Քրիստոս Աստված մեր հոգևորության մաբանի ձայս արձանել Ձիվոր ես ինսան ինչպես ինձ ձևածոսա չար անդիրացքան կախածար այլ ամրացյալ զորության Սուրբ Խաչի քո քրկեցին ամեն գրողերի ծառայի և ես վայրը քաղաքի շանքի բարի այժմ և ազգյանի Հայր զարձեր, թե տինարշի, ասացվում։ Լուր դուսներ և տես, ձից հանկացավ թակավորըն գեղոքը։ Հայր զարձեր, տեր, իս զորությանք ու մուրախիցի թակարում են պրկությանք ու շնցասեք ու իշ։ Հավյար զեր է եվահի և դվյար ի աչն ադամար։ Մի վասյարվամ այս այժմ ոսկերոսկերից մոտ մարմինի մարմին մոտ ծակոչեսի կին զիհարների ու մեր առավիք։ Աստո հրամանում եք անումերով Սուրբ Հայրապետների եկել եք Սուրբ եկելցի պսակրելու մի Սուրբ անդրություն աստված ես միաբան սիրով այը խործելության ասնի անդարան պսակրելին արժանի դարձելով տեղ։ Իշենք աշխարհի են այլ փորձություններով մեղալությունը կարասված ու դարձված ձեզ բոլոր փորձանքներից հետո, բայց ասոր ամանասարը, որ դուք երկուսդ մեկը մյուսին պետք է օգնել։ Հեսա մինչև մահ, տերես այս օրորդին, ապրես տերես, մինչև մահ տերես, այսօր տերե մնամանան ասո, և դուս հարս մինչև մահ, հնազանդես այս պարոնին։ Հնազանդես, այո, այսում քնազանդը դրամանան բասոտ է խոսկերի նգայացված, որ արենքնավար բազմաց են Սուրբ Սեղանին մեր պապան հրկակրեր եկենցի խաչ ավետանը կրոնավուված վասում ինձ այդ խաչորդի կոչեք միասին մեր ծնողները։ Բոլոր հարազատները այս բանի որ եկել շրջապապել են ձեզ, վկալում են դրես տողնազան։ Այո, ասվածի մեր շոցա և թոքամի սասանեցին օգնեց է շոտ ասված մի վարդեն ինչև բաղորդային։ Հիսուսի Քրիստոսին թորում օրդյան է սարյան նարբար անդրսկեն հանայր ազատիչ,
Սուրբ Հոգով այժմ եւ միշտ եւ առօրյան հավիտենից ամեն thank you.
Thank you.
պատվավոր տեղը։ Բարձր ծաբերներ գոտանի չեն հրավիրում մեր շան շան սերի ազնամ եղբորը, մեր սերի արմանի եղբորը, տարենին եմ հարսնակրոչը լենայի ծաբերը մարձը։ Հագիրի ներկաներ, ես կարծում եմ ժամանակն է խոսելու այսօրվա հրաշք, այսօրվա գեղեցիկ խորհրդի մասին, իսկ այսօրվա խորհուրդը մեկն է՝ սեր և ամուր հայ ընտանիք։ Ուստի էլ ավելի բարձր ծաբերի ներքո դանդիճ պետք է հրավիրենք մեր սերի հարսին և պեսային։ Արման և Արմինե, ծաբերը բարձր։ Պետք է խնդրեմ յուրաքանչյուրին,
բոլորս դավատները մի ենք լսնում, մինչ բարով տեսակի կենաց ասերը, ես խոսափողը սիրով ուզում տրամադրել մեր շանչանց երի հարգարժան Քավորինիկ, էդ բարձր ծավարենք հրայրին, որի խոսքից հետո շարունակենք մեր երեկոն։ Ինչ անես սովորում։ Բարև ձեզ, հարգելի բարեկամներ եք այդ հարազատներ, բոլորիս աշխը լուս լինի։ Այսօր մենք հավաքվել ենք մեր Արմանի և Արմենի բարձրագույն հանդեսը տոնելու։ Բոլորիս ցանկանում եմ բարձր տրամադրություն, ուրախ ժամանց, Արման ջան, Արմինե ջան, ձեզ դիքը սեր, երջանկություն, թող Աստծո ձեռքը միշտ ձեր գլխին լինի, ամենալավն ու բարի ձեր, ձեր ընտանիքի, ծանրը ծանր։ Ուրախանում ենք բոլորը, ժողովուրդ ջան։ Բրավո մեր սիրելի Քավորի։ Իրիակ է մեր շանս երի Քավորի քուրդությամբ և ավակ երկոր Աշոտի քուրդությամբ առաջարկում եմ դավատները լի ենք լսնում, որպեսի բաշան պարձասնենք խմենք այս հելաշ, այս երեցին, այս լավ ու արի որվա համար, մեկս մյուսին, տասի զարգին, ասենք բարով տեսան, տեսությոններս, բարի լի, մի գրեցի, կատարով սիրով ուզում եմ նվիրել, ներկանելին եվ ասել բարով տեսան։
ծավալները դիտեցնենք, որպեսզի սիրով բաժակ բարձրացնենք խմելով մեր սերի հարսի եւ փեսայի գինազը։ Եվս մեկ անգամ բարձր ծափեր Արմանին եւ Արմինեին սերի ներկաներ, մաղթենք նրանց սեր, երջանկություն, առողջություն, ամենալավ օրերի այս մարտյանին։ Բոլորս ծավալները պարզում ենք դեպի մեր սերի հարսը եւ փեսան եւ միասին նրանց ասում ենք շնորհավոր։ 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 Եվ մի գրեցիկ անակնկալ նվեր լեռնադարձնող ռեստորանի համալիրի կողմից մի գրեցիկ ոսկեզարդ սիրով հանձնել մեր ձեր երեսկոյի հարսիկի ծանվարին լեռնադարձնող ռեստորանի համալիրի տնօրինությանը գրեցիկ անակնկալ նվերի համար։ Մի գրեցիկ դատարով էր սիրով հրելա մեր սիրելի հարսին և տեսայն և բոլոր սիրահարների հրավիրում գրեցիկ տանգոյի։ Oh,
Սամբերվանցում եմ ասմեն անդամեր սիրի հանսին էր, թե սային էր, երկ է պարը պարակիս չենք հերանում անակնկանները, շարնակում են այս հարդիների գրեցիկ անակնկան շանց երի Գաննիկ Պետրովիչի կողմից և Խաչատուր Սարգսյանի կողմից է գեղեցիկ անակնկալը բոլորին ողջունդ են երկեր նամանդաշատ երկիչ Սան Տավեցյանը, Սան Վերվարսը և բոլորին հրավիրում ենք պարի։ Բարերեք օրգիններ, ողջունում եմ ձեզ բոլորին, բախտում բարի ժամանց և բարձրատրամադրություն։ Ես նույնպես սրտե շնորհավորում եմ մեր գեղեցիկ զույգին, թող Աստված օրհնի ձեր միությունը։ Երեք առողջ և երջանիկ, և բոլորից սիրով հրավիրում եմ ուրախ պարի։ Yeah.
Oh,
սիրով խմենք մեր հարսի եւ փեսերի կյանքում շատ-շատ կարևոր ընտանեկի կենաց, որը հանդիսանում է հավորական ընտանեկը։ Ձամբերը բարձը, հրայրին եւ Վարդուհուն եւ ես մեկ անգամ Գավոժան աստրեց լույս տինի, թող այս գավորությունը հարատեր լինի այս հրաշք զույգի ընտանիքում։ Բարձում ենք ձեզ ամենան լավն ու բարին և ցանկանում, որ ձեր խաչը միշտ պահպան լինի ձեր շատ-շատ սիրելի 25-ներին։ Գեղեցիկ երկաշարք սիրով հնչեցնենք Քավորի պատվին, մենք էլ դավաթով մոտենանք սիրելի Քավորին, ասենք աչքդ լույս տինի Քավոր ջան։ Մեր մարտակում է տարանդաշատ երգիչ Խորեն Հարությունյանը։ Հարգելի հյուրեր, ես նույնպես Սիրոնյանում եմ, որով հաստատել եմ, որ հավորում եմ մեր սիրտի։ Գեղեցիկ երկրիկը հնչում է մեր հարգանշան Քավորի պատվին սիրով ձեզ համար։
սիրի հասի դեպրեսիայի գերեզին անհատականները համասարդ ու գերոզի կողմից։ Պետք է այս վարկանի բասը սիրի արման և արմին է, բասը տեսնեքները։ Bravo, Gedesi, Anadan Dağ Öğreti Namar. Bravo. Bravo, Desan Tanım Aslan Tazı. Yeri Hakkı, Anadın Tanımları Şavuna, Bumen Ays Vakı'nın bir Gedesi, Anadın Tanım ve Kavuratan Antaniki Kovmi. Ziraştisyon Yevvaylı ve Gedesi Naveli. Samveri Vansı, Kavuratan Antaniki. Պեսայի մայրիկը նվեր ունի հանձնելու մեր շանս երի ավսին և պեսային երաշտություն։ Հարսիքի մայրիքը և իրտանիքը նվեր ունի հանցնելու գերեցիք զույքի։ Հորմիքի համար նրան նվերը կհանցնի ամայրատատիկի գույրիքները։ Երաշտություն և ամայրատատիկի գեղեցիկ նվերը կհանցնեն ամայրատատիկի գույրերը։
սերտի քեսայի որեմբար արայիկը Հերմինեն ավենը եւ երեւը երեսիկ նվերեն ուղարկել սիրելի զույգին Սիրելի հարսի եւ քեսային սիրելի ներկաներ այն անհատական ոչ մեկի նվերը չեմ հայտարարելով կեր նվերներ են պատրաստել սիրելի հարսի եւ քեսային այս վարկանի սխալները մոտենալ եւ իրենց նվերները սիրով հանձնել հարսի եւ քեսային 10 րոպե նվերների հանձնման առավոտրակ որից հետո շամակեն Գերեգոր Ազատոր ժամանակի նվերը սիրով մեր զույգին Եվ հարսիկն է պատրաստել բոլոր ներկաների համար եւ արդեն իսկ շատ-շատ սիրելի ամուսնու Արմանի համար ծամփերով ուզում եմ հարսիկին հրավիրել այս սրահի կետրոն ծամփերը լավ չի հարսիկն է գալիս սիրելի բարեկամներ եւ իհարկե պետք է խնդրեմ փոքրիկ երեխաների ծնողներին ընդամենը 5 րոպե երեխաներին պահում ենք ձեզ մոտ որպեսզի բոլորով միասին վայելենք մեր ճնագի հարսիկի գեղեցիկ հարսնապարը Thank you.
բրավո գեղեցիկ բարի համար։ Եվ գեղեցիկ բարը բեմադրել էր մեր շան շան սերի հավորակինը, Սամբոլեմարձը, հավորակնոցը, մարդով այլ։ Եվ այս վարկերին հնչում է ավանդական հայկական հարսի բարը, սիրով հրավիրում ենք քաղաքական ընտանիքին, ծնողներին, բոլոր ներկաներին, որպեսզի հարսի և պեսայի հետ միասին բարեն։ Thank you.
մասին եւ քեսային բրավո երաշտախմբի գեղեցիկ դերասեսյան համար։ Մենք ծերի ներկաներ շարունակում ենք երեկոն այս վարկանին պետք է խնդրեն բոլորին բաժակները իգծրած եւ բոլորս մեկ մարդունման ոգի կանգնած բաժակ բարձրացնենք խմելով հայ զինվորի հայոց բանակի կենացը։ Արցախյան պատերազմում մասնակցած մեր հերոս տղաների կենացը, մարդու պատիվ հայ զինվորին, մարդու պատիվ հայոց բանակին։ Եկեք մենք բարձր ծափարենք հայ զինվորի պատվի սերի բարեկամներ, որոնք սահմանում կանգնած են, սահմանները անարիք են պահում, որ մենք այստեղ հարսանի կանենք, ուրախություն անենք սիրելի հարազատները։ Եվ հենց այս կենացին էլ այստեղ ներկա է եւս մի տաղանդաշատ, հայոցի տաղանդաշատ եւ քիչ մանչը օգնացիրով բեմատակ հրավիրել եւ երեցի տաղանդավորել ներում են հայ զինվորի հայոց բանակի մանչ սիրով ձեզ համար։ Մոտոցիոնիշտան շապես, հետի պայն հողից մաշանես, կարոնից մաշնում է որդի
Oh,
դիրս վրանց բաժակ բարձասնենք խմելով ավակ սերնդի կենացը մեր շանց երի Արսի և Պեսայի տատիկ պապիկների կենացը։ Ես ուզում եմ առանձնահատուկ բաժակ բարձասնենք խմելով մեր սիրելի Պեսայի Ֆրունզ պապիկի և Ամալիա տատիկի վաղ հիշատակի կենացը սիրելի բարեկամներ և այս վարկանին բոլորս կարող ենք էկրաններին դիտել նրանց գեղեցիկ լուսանկարները սիրելի հարազատներ։ Մազգեն պապիկի վաղ հիշատակի համար նաև բաժակ բարձասնենք։ Եվ վերջին այս գեղեցիկ նթարում է նրանք բաժակ են բարձրացնում խմելով Արսի և Պեսայի կենացը։ Եվ կնքից այս վարկյանին տեսնում և ուրախանում են իրենց շանս սիրելի Թորնիկի հարսանեկան օրով։ Ծանվարենք նաև նրանց պատվին սիրելի բարեկամներ, այստեղ ներկայ է Գյոզար տատիկը, ծանվերը բարձր Գյոզար տատիկին սիրելի հարազատներ, տատիկ ջան, աչքը քույս լինի։ Մեր շանս սիրելի Չտանգեր Հարսիկի տատիկ պապիկների համար եկեք բաժակ բարձրացնենք։ Խաչիկ պապիկին և Վրեժ պապիկին ասելով հավերժ, հավերժ բարք, իսկ Ժաննա տատիկին և Ռենա տատիկին, որոնք ներկայ են, նրանց ասում ենք աչքները լույս լինի։ Վստահ լինելով, որ մեր մեծերը այս նկարում գտնվող մեր տատիկ պապիկներ իրենց օրնանքով են մեծացել սիրելի Թորներին և սրտի թրթիրով սպասել այս հրաշք, այս գեղեցիկ օրվան։ Եվ մի գեղեցիկ կատարում հնչեցնում ենք ավագ սերնդի, մեր սիրելի մեծերի տատիկ պապիկների պատվին։ Դեմ արտագում է Արսեն Հայրապետյան։ Thank you.
Որպեսի բաժան բարձրացնելով սիրով խմենք մեր Արմանի, Արմինեի, քույր եղբայրների կենացը։ Բարձր ծափարում ենք մեր շանս երի Կարենին, Ազամ եղբորը, մեր հրաշքին, Կարեն ջան, կենացը լինի։ Այսօր ամենալավ քեֆանով մեր սիրի Կարեն, առանձնատուկ ծափար ենք նրա պատվի սիրի բարեկամներ, բրավո Կարեն ջան։ Ծափարում ենք Նասիկի, քույրի Արմինեի սիրի բարեկամներ, նույնպես ասելով աշխարհը լույս երի սերի քույր եղբայրներ ջան, երեսին երկաշարք հնչեցնում ենք քույր եղբայրների պատվին, հրեական բոլորին հրավիրենք մի երեսին տանգոյի, որից հետո ոչ այն փոփոխություն հրավիրենք բոլորին պարտավորականորեն։ Չեմ պատկան քնին սրան։
Yeah.
Ուզում հրավիրել մեր շատ-շատ սիրելի հարսիկի քույրիկին, Սերինեին, բարձր ծափեր ներքո, Սերինեին հրավիրում ենք Դանդի սիրելի բարեկամներ, ծափերը բարձր մի գեղեցիկ կատարում սիրով հնչեցնում ենք մեր շատ սիրելի Սերինեին և բոլոր ներկաների պատվին հրավիրում բարի։ Ezura fabrico mi soro, ideal de San Paolo, Jacob Chuchot, Michelot, Bruno
Սիրի քաղաքի ծափերը ծափերը ասում եմ Ժողովուրդ ջան, Հարազատներ ջան, ես ուզում եմ խնդրել իմ ընկերների կենացը, իմ Արմանի, Կարենի, ես սար մեր ընկերներին, ձեր ցավը տամ, ձեր համար ախպերներ ջան, լավ եմ, ծափերը տանեմ, միշտ այսպես մեր ուրախությունը ուրախանակ, ծափերը տանեմ, մենք ձեր ուրախությունով ուրախություն, ախպերներ ջան, ձեր համար, ժողովուրդ ջան, մեր ընկերների համար ծափերը տանեմ։ Ծափերը խաղորի գեղեցիկ խոսքերի համար ընկերության պատվին և ընկերությունն է, որ պատվում է ուրախությունը։ Գեղեցիկ երկաշնակ Խորեն Հարությունյանը սիրով նրվում է ընկերությանը և հրավիրում ենք բոլորին բարի։
անգամ են պատրաստել մեր սիրելի հարսը եւ քեսան։ Ճիշտ ասած հարսն է պատրաստել, ոնց որ Արման այնքան է տեղյակ, չի՞, չէ՞ Արջան։ Եկեղեցին քոլեջ մոտ պետք է անենք, պարապարակը սիրով դրամադրում ենք մեր սիրելի հարսիկին, ընկերներին, ընկերուհիներին, վայելում ենք եկեղեցին քոլեջ մոտ։ This is TJ, dedicated the song to Let Belly.
Thank you.
GM Production-ի տղաները մի գեղեցիկ անակնկալ են պատրաստել բոլոր ներկաների համար այս հրաշք 25-ի օրվա ամփոփումը։ Ես ուզում եմ, որ բոլորս վայելենք էկրաններով այդ հրաշք տեսահոլովակը, որից հետո նոր տոնական տորտը կկտրենք։ Раскрываешь новую вселенную, чтобы раствориться в ней, и ты растворяешься. Теперь нет я, теперь есть мы. Счастье обретает вас, вы обретаете счастье. Это любовь. Սիրի զույգին հենց ես վարկյանին պետք է կտրեն տոնական տորտը, բարձր ծափարում ենք սրայի կենտրոնում, նորից ու նորից մեր շատ սիրի հարցնում պեսան պետք է, մի միայն միայն, երաշտություն և վայելում ենք։ Ես ինձ սերիկա մտավ սիրտես, որ այդնանա Ես առած գիրկս, երբեք չեմ ասելու հելիք է, դիմուկո սերը արդեն ընտանիք է, դոզովեր ես ենց ինձ համարյակս, ես են պիտի ամրեմ ամբոշ կյանքս, սերտով ավեջատ նիքոր ույս աչկերում, Սենցից համար կյանքս, ես են պիտի ապրեմ ամբոշ կյանքս, սերտով ավեջ ապրիկոն ույս աչկերում, դու ես իմ աշ
Հանգությունն է, որ իր շատ-շատ սիրելի հայրիկի հետ մի գեղեցիկ հոր և դստեր տանգո պարի։ Ծամբեր վարձը սիրելի Հարսիկի հայրիկին հրավիրում ենք սրահի կենտրոն և վայելում գեղեցիկ անակնկալ հոր և դստեր տանգո։ Թող այս հրաշք ուրախությունը բոլորի ոճախներում լինի։ Օրերով, տարիներով քեզ պայպայել եմ պահել, աշխարհը քո հատը շուկա տամին
բարձր, ծամփերը բարձր, բրավո, բրավո. Դես երեներկանը շաղնապում են գերեկոն, այս վարկյանին մեզ է միասել մեր շատ-շան սիրի տաղանդաշավ դիջեի Արմոն, ոչ այն կոպոպոսյուն պետք է լինի, բայց լավատները միգծնած, պետք է բաժակ բարձասնեն խմելով մեր սիրի զույգի աստ Վարենդամոսյան համար հորեղբայրների, հորակույների, քեռիների և մորակույների կենացը շնորհակալ լինելով ներկայության համար ես ներկայությունով տոն դարձնելու այս հարսանեկան օրը։ Մեր մարտակում է մեր շան սիրի դիջեյ Արնոն, շնորհակալ ենք և բոլորին հրավիրում բարի։ Come on, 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 come on
Oh,
Շնորհակալություն տեսանեկանող անձնակազմին, շնորհակալություն երաշտախմբի, շնորհակալություն DJ-ի Արմայի Վերշանսելի, Գլենդեր Հիզի Արևան, շնորհակալություն Լիանդակ Արդեն Հոգ, լսոնային համարի ողջ անձնակազմին, շնորհակալություն մեր Տեր Աստծուն, որ այս չքնակ, այս հրաշք օրը կայացավ։ Եկեք միանգամից բարձր ծափարենք Արմանին և Արմինեին և ծափերով հավաստենք, որ այս հրաշք, այս չքնակ օրը կայացավ։ Բոլորին ասում ենք մնանք բարով, միշտ նոր հանդիպում։ Աշխարհը մերն է,